7-րդ հոդվածը առաջին ընթերցման ընդունելու մասին հարցը։ Խվյարկություն։ Աչափնյակ համայնքում ՀՀԿ-ականները եւ ԲՀԿ-ականները լավ ընկերներ են։ Նման բան չկա։ Ես կարծում եմ, որ հերթական պրովոկացիոն երևույթներն են։ Սա նման միջադեպ տեղի էլ ունեցել Սիլիկյան թաղամասում, բայց սա կարծում եմ, որ ուղղակի զուտ անձնական հողի վրա է տեղի ունեցել, քաղաքական ներառումներ չկան այստեղ։ Ցանկացած ռոպե կարող է երկու հարևաններ ցանկացած տեղ վիճեն իրար հետ։ Նման երևույթներ կան մեր իրականության մեջ, բայց կոնկրետ քաղաքական ներառումներ չի պարունակում։ Չէ, երկու հարևաններով չէ։ Տեղի ունեցել միջադեպ, բայց անձնական հողի վրա, այստեղ քաղաքական ոչինչ չկա։ Ես չգիտեմ ու միջև է տեղի ունեցել։ Դուք ասում եք տեղի ունեցել միջադեպ, անձնական։ Դուք հարց եք տալի, ասում եք Սիլիկյան թաղամասում տեղի ունեցել է, ես ասում եմ այո, տեղի ունեցել է։ Ես պետք է իմանամ, չի ունի միջև տեղի ունեցել։ Բայց ես պարտավոր եմ բոլորի կռիվների մասին տեղյակ լինել։ Բայց հաստատում եմ ցարապես մեկ հարցի եւ վերջը, ի՞նչն է պատճառը, որ անընդհատ թե կուզանցական հողի վրա, բայց լինում են միջավայրեր, հատկապես ՀՀԿ-ի ուղղակի։ Ես մյուս թաղամասերի մասին այդքան էլ տեղեկացված չեմ, մեր թաղամասում, մեր համայնքում բոլոր ԲՀԿ-ականները մեր ընկերներն են։ Չեք ծեծելու։ Ոչ։ Ես իրականում չեմ կապում դա ՀՀԿ, ԲՀԿ որոշակի խնդիրների հետ։ Ուղղակի սա դատապարտելի կներեք հեռախոսս անջատում էլ։ Ուղղակի ինքնին այս երևույթը դատապարտելի է մեր հասարակության մեջ, բոլորս սա դատապարտել ենք եւ ես ինքս կպահանջեի պատկան մարմիններից, որպեսզի օրենքի շրջանակներում պարզվի ամեն ինչ եւ մեղավորները պատժվեն եւ որ որևէ առիթ չհանդիսանա այս քարոզարշավի ընթացքում տարբեր կուսակցությունների վրա ցեղ շպրտելու համար։ Բայց վեճը լինում, աչափաստ, այնտեղ բարբերաբար լինում ավեճ, հենց Չէ, վեճը լինում են անկախ քարոզարշավից էլ, անկախ ընտրություններից էլ, դրանք կարող են լինել կենցաղային վեճեր եւ շատ հնարավոր է, որ մարդիկ տարբեր կուսակցությունների պատկանեն։ Այսինքն ուղղակի վերել կապել սա քարոզարշավի կամ ընտրությունների հետ։ Ես այդքան էլ համաձայն չեմ, ուղղակի ասում եմ, ինքնին երևույթները դատապարտել են։ Ես չեմ գտնում անձնական հողի վրա, գտնեն դա համապատասխան մարմինները եւ կպարզեն եւ ես եւ դուք կիմանանք դրա մասին։ Շատ լավ, իսկ եթե անձամ գործող թղապետը ասենք ծեցի ենթարկում է դամ Ես արդեն դատապարտեցի այդ երևույթը, դա կարող լիներ թաղապետ, թե շարքային քաղաքացի, միևնույնն է, երևույթը շատ տգեղ է եւ դատապարտելը։ Վարգավաճ Հայաստանը երբեք խաղաղ արդար եւ մրցակցության կանոն չի խախտել, որևէ պայմանավորվածություն չի խախտել, այնպես որ կարծում եմ հարցը պիտի ուղղել նրանց, ովքեր խախտել են արդար մրցակցության կանոնները, մենք շարունակում ենք մնալ մեր դիրքորոշմանը, որ այս ընտրությունները հասարձակապես իմաստ չունի ընդհանրապես Երևանի ավական ընտրությունները վերածել պատերազմական գործողությունների, պիտի կրկնեմ մեր կողմից որևէ քայլ խախտելու պայմանավորվածություններ արդար մրցակցության չի եղել, իսկ թե ովքեր խախտել են, կարծում եմ պիտի դիմեք նրանց։ Բայց նրանք ասում են, որ նա անձնական ուղի է, ես այո պաշտպանում եմ այդ տեսակետը, որ խնդիրները բնականաբար լինում են շտաբերի աշխատողների մակարդակով, բայց պիտի նաև հավելեմ, որ Բարգավաճ Հայաստանի կողմից նախահարձակ որևէ գործողություն երբևէ չի եղել, չի լինում եւ այսուհետեւս չի լինելու։ Իմ տպավորությունը նաև այն է, որ Հայաստանում փորձ են կատարում ստեղծել տեղական իշխանիկներ, որոնք անպաճելի կարող են լինել, նաև ես չեմ բացառում, որ տեղական շտաբների որոշ մանեժմուններ, չինովնիկներ եւ պաշտոնյաներ փորձում են արջի ծառայություն մատուցել իրենց ղեկավարներին, չեն բացառում նաեւ այդ վարկածը։ Չեմ կարծում, որ դա նախընտրական քարոշության տեխնոլոգիա է։ Իմ տպավորությունը այն է, որ խնդիրներ կան այդ հարաբերություններում, բայց ցանկացած խնդիր պետք է լուծվի քաղաքակիր ճանապարհով եւ մարդիկ պետք է մրցեն, ոչ թե փորձեն միմյանց ոչինչ չասնել։ Ձեր
Գլխավոր դատախազի եղբայրը անձամբ ծեծիա ենթարկվել, անձամբ ինքնահրահրել ականատեսների և տեղի բնակիչների կարծիքով։ Դուք խոսում եք պատժվելու մասին։ Նման դեպքում ի՞նչ եք կարծում, եթե մի տեղ կա գլխավոր դատախազի եղբայրն երբևէ կպատժվի։ Չեմ կարծում, որ այստեղ պետք է վճռորոշ լինի, թե ով ում եղբայրն է, քանի որ չնայած կարող է մարդիկ թերահավատորեն վերաբերեն այժմ իմ ասացին, բայց օրենքի առջև բոլորը հավասար են, քանի որ այդ հավասարության սկզբունքը ցավոք Հայաստանի Հանրապետությունում չի գործում, ապա ես կարծում եմ, որ այսպես կոչված այդ ռազմորկան էլ կմնա անպատասխան կամ կհայտարարվի, որ նման բան ընդհանրապես տեղի չի ունեցել։ Ես կարծում եմ, որ հակառակը, եթե ներքաշված են որոշակի պաշտոնյանի բարեկամներ, օրենքը պետք է ավելի խիստ կիրառում գտնի, որ նրանք ևս գիտակցեն, որ օրենքի առջև իրենք հավասար են։ Այս դեպքում գլխավոր դատախազը մտածելու պատմի, թե հրահանգում։ Կարծում եմ, որ գլխավոր դատախազը ընդհանրապես մտածելու բան ունի, այս դեպքում առավել ևս։ Հնչեցնել, որ կառավարության հետ քննարկումների արդյունքում հաշվի առնելով 3 ազգային ժողովում տեղի ունեցած